Բարի երեկո, դուք դիտում եք առաջին լրատվականը, մենք ուղիղ եթերում ենք, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, մեկնարկում ենք երեկոյան լրատվական վերլուծական թողարկումը։ Եվ այսպես, Ուկրաինայի հարցով Հայաստանը Ռուսաստանի դաշնակիցը չէ եւ սա Երևանի անկեղծ դիրքորոշումն է։ Մյունխենում հայ համայնքի հետ հանդիպմանը վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, թե Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև հակամարտության հարցում Հայաստանի ընկալումը այն է, որ Ալմաաթայի հռչակագիրն է խորհրդային միության փլուզումից հետո անկախություն ձեռք բերած հանրապետությունների անկախությունը տարածքային ամբողջականությունը ճանաչելու հիմքը։ Հա բարդ վիճակա եւ մեր դիրքորոշումն է լավար, բայց տեսեք, ես ձեզ մի բան ասեմ, այն որ մենք Ալմաթի հռչակագիրը ընդունում ենք որպես մեզ համար, բայց Ալմաթի հռչակագիրը մենակ մեզ համար չէ, Ալմաթի հռչակագիրը ընդունել են խորհրդային միության 13 հանրապետություն, այդ թվում Ռուսաստանը եւ Ուկրաինան, եւ այդ հռչակագիրով ընդունել են, ինչալոց իրանք են նախաձեռնողը, որովհետև այդ Բելովեժան բանից է սկսել համաձայնագրից, որ երբ որ Ռուսաստան, Ուկրաինան եւ Բելարուսը որոշեցին, որ խորհրդային միությունը այլևս գոյություն չունի եւ իրենք դառնում են անկախ պետություններ եւ ճանաչում են իրար սահմանները, Ուկրաինայի հարցում էլ այս մեր ընկալումը էդ է, որ Ալմաթի հռչակագիրն է հիմքը մեր անկախությունները ճանաչելու, տարածքային ամբողջականությունները ճանաչելու։ Եվ նույնը պետք է մեր տրամաբանության գործի նաև Ուկրաինայի դեպքում, որովհետև այդ թուղթը վերաբերվում է բոլորիս։ Եվ եթե դա քանդում ենք, ուրեմն կարա քանդվի ամեն ինչ։ Եվ ես ասել եմ նաև, որ Ուկրաինայի հարցով դեռ շատ վաղուց եմ ասել, որ Հայաստանը Ուկրաինայի հարցով Ռուսաստանի դաշնակիցը չի։ Եվ սա մեր անկեղծ դիրքորոշումն է, եւ ես նոր չէ, որ դրա մասին ասում եմ, առաջի անգամ ասել եմ 2 տարի առաջ, եւ շատ ցավում ենք։ Ցավում ենք, այստեղ խնդիրն է նա, եւ ցավում ենք, որ չենք կարող որևէ այսպես ասած ազդեցություն ունենալ այդ իրադրության վրա, կամ ունենք այնքան, ցավում ենք երեխեքի համար, իհարկե ցավում ենք, եւ ուկրաինացի ժողովուրդը մեր բարեկամ ժողովուրդն է, մենք նաեւ պիտի էտել է շնորհակալության հարց կա, չէ՞, Ուկրաինայում հայերը ո՞նց են զգացել իրենց, լավ են զգացել, հաստա չէ, մենք բան չենք, երախտամոր չենք, մենք կարանք դա մոռանանք, ու որում ոչ միայն խորհրդային միության ժամանակ է, այս շատ կարևոր է, դրանից առաջ է։ Այս դիրքորոշումը Հայաստանը առաջին անգամ հրապարակայնեցրել էր դեռ անցած տարվա հունիսին չեխական CNN Prime News հեռուստաալիքին տված հարցազրույցում։ Pokud jde o naše vztahy s Evropskou unií, se Spojenými státy a s Ruskem, řešíme jen to, co se týká přímo nás. I když, jak je vidět, ani to není vždy úspěšné. Řekl jste, že jsme spojencem Ruska. I když to nebylo nikdy řečeno přímo, myslím, že je to poměrně jasné. Ve válce s Ukrajinou nejsme ruským spojencem. A tuto válku sledujeme s velkými obavami, protože má přímý dopad na všechny naše vztahy. Západ nás vnímá jako spojence Ruska. Takhle nás většinou vnímají. Ale v Rusku vidí, že nejsme ve válce s Ukrajinou jejich spojenci. Takže v této situaci nejsme ničím spojencem a proto jsme velice zranitelní. Může to vypadat tak, že nám to dává poměrně velký manévrovací prostor. Ale pravda je taková, že čím komplikovanější ta situace je, tím méně prostoru pro manévrování máme. A není to proto, že bychom neměli názor na tuto situaci. Pokud si necháváme nějaký prostor pro manévrování, je to proto, že naše problémy, naše vlastní starosti jsou v současné době takové, že si nemůžeme dovolit účastnit se řešení problémů jiných.
Օրեր առաջ էլ բրիտանական The Telegraph-ի հետ զրույցում Նիկոլ Փաշինյանը կրկին ընդգծել էր այս մտածումը, նաև հավելել, թե Միացյալ Նահանգների կամ Ֆրանսիայի կամ մեր մյուս գործընկերների հետ անվտանգության ոլորտում մեր համագործակցությունն ուղղված չէ անվտանգային ոլորտում մեր մյուս գործընկերոջ դեմ։ Դեռ Ուկրաինայի պատերազմը նոր էր սկսել։ Ես կարծեմ Չեխիայի հարցազրույց տալով ես ասացի, որ Ուկրաինայի հարցում մենք Ռուսաստանի դաշնակից չենք, եւ դա իրողություն է։ Բայց նաեւ ուզում եմ ասել, որ մենք Միացյալ Նահանգների կամ Ֆրանսիայի կամ մյուս գործընկերների հետ անվտանգության ոլորտում համագործակցությունը մեր ուղղված չի անվտանգային ոլորտում մեր մյուս գործընկերոջ դեմ։ Այլ բան, որ մեր գործընկերները իրենք ունեն մտավախություններ, թե նրանց հետ համագործակցությունը ինչպես կարող է ազդել իրենց անվտանգային օրակարգերի վրա։ Եվ մենք փորձում ենք այդ հարցը կառավարել մեր գործընկերների հետ իրենց համատեղ օրակարգի մասով լինելով մաքսիմալ թափանցիկ։ Մյունխենում Նիկոլ Փաշինյանի հայտարարությանը արձագանքել էր Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը, նշել, թե Մոսկվայի եւ Երևանի դիրքորոշումներն Ուկրաինայի հարցում տրամագծորեն տարբեր են, Ռուսաստանը կշարունակի համառորեն բացատրել իր ճշմարտացիությունը։ Պեսկովի խոսքում ամենավտանգավորը համառորեն բառն է, որը ըստ էության բացահայտ սպառնալիք է մեր երկրի հասցեին։ Ուկրաինայի հարցում Հայաստանի պաշտոնական դիրքորոշումը նախկինում էլ արժանացել է ռուսական պաշտոնական շրջանակների բուրըն դժգոհությանը, սակայն Պեսկովի այս խոսքերը առանձնակի չարագուշակ են հնչում։ 2022 թվականի մարտի 2-ին Ուկրաինա Ռուսաստանի ներխուժումից հետո ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան ընդունել էր բանաձև, որով պահանջում էր Ռուսաստանից դադարեցնել ռազմական գործողություններն Ուկրաինայում եւ դուրս բերել իր զորքերը այդ երկրի տարածքից։ ՄԱԿ-ի 193 անդամ պետություններից 141-ը կողմ էր քվեարկել բանաձևին, 5-ը դեմ, 35-ը ձեռնպա։ Թերևս առաջին անգամ Հայաստանի քվեարկությունը տարբերվել էր Մոսկվայի դիրքորոշումից, Երևանը ձեռնպա քվեարկողների թվում էր։ Օրեր անց Հայաստանի արտգործնախարարությունում Ուկրաինայի գործերի ժամանակավոր հավատարմատարին տեղեկացրել էին, որ Հայաստանը ռուս-ուկրաինական հակամարտության հարցում չեզոքություն է պահպանում եւ կողմ է հանդես գալիս հակամարտության խաղաղ հանգուցալուծմանը։ Դենիս Ավտոնոմովը լրագրողների հետ զրույցում ողջունել էր ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովում Ուկրաինայի հարցով Հայաստանի Հանրապետության քվեարկությունը։ Հայաստանը հետագայում եւս մի քանի քվեարկությունների ձեռնպահ էր քվեարկել կամ էլ ընդհանրապես չէր մասնակցել։ Հոկտեմբերի 12-ին էլ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան 143 կողմ 35 ձեռնպա եւ 5 դեմ ձայներով ընդունել էր Ուկրաինայի տարածքային ամբողջականություն, միավորված ազգերի կազմակերպության կանոնադրության սկզբունքների պահպանում անունը կրող բանաձևին, որը դատապարտում էր Ռուսաստանի կողմից Ուկրաինայի տարածքային ամբողջականության ոտնահարումը եւ Ուկրաինայի Դոնեցկի, Լուգանսկի, Խերսոնի եւ Զապարոժիայի մարզերում իրականացված հանրաքվեները։ Բանաձևին դեմ են քվեարկել Ռուսաստանը, Բելարուսը, Հյուսիսային Կորեան, Նիկարագուան եւ Սիրիան։ Հայաստանը ձեռնպա քվեարկած երկրների թվում էր։ Անցած տարվա սեպտեմբերի 6-ին վարչապետ Փաշինյանի տիկին Աննա Հակոբյանը մեկնել էր Կիև մասնակցելու առաջին տիկնանց եւ ամուսինների ամենամյա գագաթնաժողովին։ Նա իր հետ նաեւ մարդասիրական օգնություն էր տարել Կիև, 1200 գաջետ էր նվիրել ուկրաինացի դպրոցականներին, Ուկրաինայի կրթության եւ գիտության նախարարությանն ու հայ երիտասարդներին։ Աննա Հակոբյանը նաև ելույթ էր ունեցել առաջին տիկնանց եւ ամուսինների ամենամյա երրորդ գագաթնաժողովին, ներկայացրել Արցախում տիրող իրավիճակը։ Մոսկվայում Հայաստանի դեսպան Վաղարշակ Հարությունյանին սեպտեմբերի 8-ին հրավիրել էին Ռուսաստանի արտաքին գործերի նախարարություն եւ նրան կոշտ բողոք ներկայացրել Երևանի այսպես ասած անբարյաց կամ գործողությունների ֆոնին։ 2023 թվականի նոեմբերին անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը մասնակցել էր Մալթայում Ուկրաինային նվիրված համաժողովին, որով զայրացրել էր պաշտոնական Մոսկվային։ Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակ Մարիա Զախարովան հայտարարել էր, թե Մոսկվան Հայաստանի կողմից հակառուսական ցուցադրական ժեստ է որակում այդ քայլը։ Զախարովան կրկին հիշել էր Աննա Հակոբյանի այցը Կիև։ Вы знаете, если вы говорите о встрече на Мальте, в так называемом копенгагенском формате, мы рассматриваем как демонстративный антироссийский жест официального Еревана. Я просто хотела напомнить, ранее в Киев приезжала супруга премьер-министра Анна Акопян и спикер Нацсобрания Армении
Ален Симонян, они контактировали с Стефанчуком в Дублине, сам Пашинян общался с Зеленским в Гранаде. В Ереване, ну, я думаю, должны отдавать себе отчет, что речь идет о демонстративном заигрывании с теми, кто агрессивно противостоит нашей стране. И тут другого нет определения. И вызывает сожаление, что нынешнее руководство республики целенаправленно, упорно разрушает наши союзнические отношения, которые не так давно само же называло важнейшим фактором стабильности и процветания Армении. Ну а что касается целого ряда средств массовой информации или медиаресурсов Армении, которые проплачиваются через ресурсы, аффилированные с госорганами или с людьми, которые находятся в рядах исполнительной власти, и их антироссийской риторики, то тут говорить вообще ни о чем не приходится. Это просто, знаете, неприкрытый уже русофобский контекст на грани даже национализма в отношении нашей страны. Այս տարվա փետրվարի 8-ին Ուկրաինայի գլխավոր զինվորական կլինիկական հոսպիտալ ազգային ռազմաբժշկական կենտրոնին փոխանցվեց Ուկրաինայի հայերի միության շտաբի հերթական մարդասիրական օգնությունը, որը տրամադրել էր Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Այժմ մեր եթերում կարճատև դադար է, որից հետո կհյուրընկալեմ իմ այսօրվա առաջին հյուրին։